Վայ, ես ձեզ ճանաչում եմ, ինչ եմ մոռացել եք։ Երբեմն մոլորվում եմ երբ մտածմունքների մեջ ու ակամա վախենում ինքս ինձանից։ Արդեն 5 տարի ապրում եմ մի կնոջ հետ, որին փորձում եմ երջանկացնել, բայց գուցե իրար չենք հասկանում, չեմ կարող սիրել նրան ինձանից շատ, չգիտեմ, չեմ կարող բացատրել։ Մի անգամ երեզում մահացել էի, չեմ հիշում ինչպես, տարօրինակ երազ էր։ Դու կողքիս էիր, նայում էիր ինձ, ժպտում, ու դանդաղ հեռանում, որ բան էի լսում, բայց ես կեզ չէի լսում, շորջս լուր էր ու հանգիստ, և անգարծ կաթի պես սպիտակ մշուշի մեջ երևաց քո ժպիտը։
Ես նորից տեսա նույն երազը։ Եվ նորից քո շպիտը։ Ты взволнован? Что-то случилось? Нет, все по-прежнему. У отца дела пошли с рук вон плохо. Вчера он всю ночь не спал, все вертелся, вставал, курил. Такого с ним еще никогда не было. Дома не ест, не пьет. Все переживает. Молчит. Не знаю, чем помочь ему. Остался бы сегодня у нас. Поговорил бы с ним как мужчина. Нет, ты же знаешь. Я ищу работу. Как твоя жена? Ты не забыла о моей просьбе? Нет, конечно. Сейчас принесу. Вот, можешь пересчитать, хотя ты мне всегда доверял. Спасибо, мама. Спасибо. Ինչ էիր զգում այդ պահին? Ես այդ պահին ատում էի ինձ։ Դու ինձ սիրում ես? Ես ուզում եմ սպանել քեզ։ Ուրեմն սիրում ես։
Ես տեսա նրան։ Ես երազ տեսա։ Ինչու է երազը դառնում այդքան կարևոր։ Ես տեսել եմ ձեզ կինոթատրոնի մոտ։ Մենք այնտեղ չենք եղել եւ եւ ինչ։ Ինչ։ Եվ հետո նա Նա ավելի լավն է, քան ես։ Ես երազ տեսա։ Ես տեսել եմ նրան։ Ասա ինչ անեմ։ Կներես, բայց հավատը չի գալիս։ Ախր իմ աչքերով եմ տեսել։ Հիմա ինչ։ Դուրս է գալիս փչացածի հետ եմ քեզ ծանոթացրել։ Դուրս է գալիս, հա։ Ինձ որ լսես, դեղից կգնաս։ Հա, դրանից ճիշտը չկա։ Գնա քո համար բարեկամներիդ մոտ։ Մի բան կանես, գլուխդ կպահես։ Ասա ինչ անեմ։
Շատ հաճախ մոլորվում եմ իմ մտածմունքների մեջ ու ակամա հեռանում ածանից։ Արի, այսօր գնանք տատիկիտում։ Գնանք, բաղուց չենք եղել։ Տորտ վերցնենք ու գնանք, հմ? Տատիկը պաղպաղակ էր, սատիկը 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 պաղպա